Նագաշյան կենտրոնի երեխաները հյուրերի են սպասում։ Ամենայն հայոց հայրապետն այստեղ սիրելի ու սպասված հյուր է։ Այս անգամ վեհապարին միացել են նաև Հայաստանի առաջին տիկին Ռիտա Սարգսյանն ու մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանը։ Վեհապար հայրապետը հյուրերի հետ շրջեց սենյակներով, ծանոթացավ այն պայմաններին, որոնցում ապրում են երեխաները։ Առաջին տիկինը խոստացավ, որ անձամբ կանի հնարավոր է երեխաների համար ընտանեկան միջավայր ստեղծելու և այս տունն ավելի գեղեցիկ ու հարմարավետ դարձնելու համար։ Այստեղ ապրում են տարբեր մանկատներից հավաքագրված 13-16 տարեկան 15 աղջիկ։ Մայրաթորի Հովանու ներքո գործող այս կենտրոնը հոգում է նրանց առողջության և կրթության խնդիրները։ Երեխաները երաժշտական 1-2 համար ներկայացրին հյուրերին, կարդացին նաև իրենց սեփական ստեղծագործությունները։ Իր հերթին տիկին Ռիտա Սարգսյանը ներկայացրեց սեփական կատարմամբ երաժշտական աշխատանքները ձայնասկավառակով։ Հանդիպումը լի էր կատակներով, երեխաների անակնկալ ելույթներով ու երգերով։ Ներկա էր նաև այս օրերին Հայաստանում գտնվող հայ եկեղեցու Ամերիկայի արևմտյան թեմի առաջնորդ Հովնան արքեպիսկոպոս Տերտերյանը։ Նա չթաքցրեց իր հիացմունքը։ Երկու այցելություն կատարեցի այս շենքից ներս։ Առաջինը, երբ Գրգին Վեհապար հայրապետի հետ այցելեցինք, շենքն էր միայն։ Այս երկրորդ այցելությունը այնքան հաճելի է, որովհետև շենքից ներս մենք զգում ենք հոգևոր ներկայությունը մեր շատ սիրելի պատանուհիներու։ Մշակույթի նախարարը ևս խոստացավ աջակցել երեխաներին նպատակների իրագործման հարցում։ Հյուրերն այցելեցին նաև Նագաշյան խնամքի կենտրոնի հարևանությամբ գտնվող Արաբգիրի հայորդաց տուն, որտեղ այս առիթով փոքրիկ համերգ էր կազմակերպվել։ Հայր Կոմիտաս վարդապետ Հովնանյանը պատմեց հայորդաց տների ստեղծման մասին և ներկայացրեց, թե այժմ ինչ աշխատանքներ են կատարվում։ Տիկին Ռիտա Սարգսյանը շնորհակալություն հայտնեց հանդիպման համար և խոստացավ հաճախ այցելել իր ընկեր երեխաներին և դառնալ նրանց մշտական աջակիցը։ Մարինե Քոչարյան, Սուրեն Տեր Գրիգորյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական Կյանք։